Շնորհակալություն, մեծ արգելի վարչապետ, արգելի նախագահ, արգելի գործընկերներ։ Ես կուզենայի, որ մեր անդիմադիր գործընկերները մի 130 տարվա կատարողականներ են ներկայացնել այստեղ։ Մենք ներկայացնում ենք մի տարվա, դուք ներկայացնում եք 130 տարվա, պարոն Ռուստամյան։ Թիֆլիսում նստած Հայաստանի ճակատագիր եք որոշում։ Չիմանալով թե ինչ էր կատարում այստեղ։ Հիմա չէ, այստեղ էր որոշվում։ Ստեղի կրվի արդյունքում էր որոշվում, ոչ թե այնտեղ նստած։ Հաջորդը, Ժողովուրդ ջան, վերջը մենք գալիս ենք այս ամբիոնից խոսում այն ամենի մասին, ինչի համար որ պետք է մեր ճշտամին լրտես ունենա այս երկրում քողարկված մարդիկ, որոնք որ պետք է ինֆորմացիա տան։ Մենք գալիս ենք այս համար մեկ ամբիոնից խոսում լրտեսության մասին ու տալիս ամենագաղտնի ինֆորմացիան ճշտամուն։ Հետո էլ ասում, ոնց հալնում, որ չենք կարող լրատվեն, պայքարենք կամ այսինչ քաղաքականություն ենք վարում։ Ես առհասարակ դեմ եմ, որ մեր ազգային անվտանգությանը վերաբերող ցանկացած հարց այս ամբիոնից հնչի։ Հազար անգամ առաջարկ ա եղել, եթե ուզում եք քննարկենք, եկեք փակ նիստերում քննարկենք, Հայաստանի Հանրապետության վարչապետը թող գա ներկայացնի։ Դուք ուղղակի սկզբունքային չեք ուզում գաք, լսեք վարչապետի ներկայացումները, ներկայացրած փաստերը, որովհետև դուք ձեր դեմ հարցը խնդիր եք դրել, որ չեք լսելու եւ ձեր նպատակն է իշխանապողությունը։ Բայց երբեք չեք ասում, այդ իշխանապողությունը ուր եք տանում մեզ։ Վերջը մի հատ եկեք հասկանանք, ունեցել ենք շահեկան դիրք, շահեկան դիրքից եկել հասել ենք այս օրվան։ Ունեցել ենք 20 տարի առնվազն շահեկան դիրքում։ Ես ձեզ հարց եմ տալիս, ինչի՞ չորոշեցիք Արցախի ճակատագիրը։ Ինչի՞ թողեցիք մեր եւ մեր երեխեքի վզին։ Հիմա ո՞ն վզին եք ուզում թողիք։ Այսինքն ի՞նչ եք առաջարկում մեզ։ Մենք խոսում ենք ընդհանուր մի հայրենիքի մասին, որը որ ժառանգություն ենք ստացել, այո, ձեզանից, պարոն Ռուստամյան։ Ձեզանից, որովհետև դուք միշտ մաս եք կազմել բոլոր ժամանակներում։ Ինչն լավ։ Բա որ այդքան լավ է, ինչի՞ այսքան վատ։ Նախազգուշացում Արմեն Ռուստամյանին, հարգելի գործընկերներ, ես դրանք ռետորական հարց։ Ուղղակի լռություն։ Լռություն։ Պարոն Ռուստամյան, բան եք։ Ես անընդհատ նստած լսում եմ, շատ ուրشادիր։ Իրականում մեզ ցավ ենք ապրում, որտեվ կորուստ ենք տվել։ Թե ֆիզիկապես են կորցրել ամեն ինչ, թե նյութապես են կորցրել, թե տարածք են կորցրել։ Բայց այս ժամանակ չէ, որ այս երկրի սրտացավ առաջի դեմքերը սպանվեցին այս դահլիճում։ Բալա մենք ինչ արժեք ենք դավանում, ինչ ենք ուզում, որը լինի։ Կարեն Դեմիրճյանի նման մարդուն ստեղ գնդակահարեցինք ու ամեն տարի գնում ենք այդ օրվա արդիվ մի ծաղկ ենք դնում։ Բայց հարց տալիս ենք մեզ, ինչի տենց եղավ։ Վերջը ձեր դաշնակիցը չէր, ով սպանեց այդ մարդուն։ Վազգեն Սարգսյանին ով սպանեց։ Չեմ ասում, ովքեր դրթեցին, ով սպանեց։ Ով թույլ տվեց մտնելս դահլիճ։ Ժողովուրդ, վերջը, եթե արժեքներից ենք խոսում, ենթադրում եմ, որ չկա մի մարդ, ով Կարեն Դեմիրճյանի կամ Վազգեն Սարգսյանի արժեքների մասին դες կամ արանքով մոտենար։ Բայց ո՞ր են այդ մարդիկ։ Գենդակահարվեցին այս դահլիճում, ուղղակի։ Ո՞մը ձեր չեր տալիս, որ այդ մարդիկ շարունակեն ղեկավարել այս երկիրը։ Վերջը եղել են ձեր միտինգների ժամանակ հայտարարություններ, չէ՞ նաև։ Գլխատել մարդկանց, սպանել մարդկանց։ Ժողովուրդ, լավ, եկեք սպանենք։ Եթե ուրիշին չենք կարող, ճշտամու վրա չենք կարող, եկեք մեզ սպանենք։ Ո՞նց ենք սպանում։ Ձեր անունը տվեցին։ Լրություն դարձեք, դուք գոնե խոսացեք։ Եկել եք այս ամբիոնից, շատ սխալ եւ շատ վատ հայտարարություններ եք անում, որ այս իշխանության կողմից պատերազմին մասնակիցներ չեն եղել եւ դուժողներ չեն եղել։ Գոնե դուք եւ աննամոթաբարել մինչեւ օրս չասացիք, որ դուք սխալ եք թույլ տվել։ Շատ լավ լսել եմ եւ մինչեւ հիմա նախազգուշացում։ Ժողովուրդ, եկեք դադարենք։ Վերջը դադարեք։ Հաջորդի վայր սանկցիա եմ կիրառել։ Կառավարության կատարողականն է։ Այո։ Վատն է, եկեք ասենք վատն է։ Ոլորտերին անդրադառնանք,
Վերջը նախարարներին ասեք թերացել եք։ Սխալներ կան, բոլորի դռները բաց է, գնացեք այդ սխալների մասին խոսեք, ներկայացրեք։ Վերջի վերջում մեր երկրին ա վերաբերում, չէ՞ ամեն ինչը։ Ճանապարհը վատն է, այդ մենակ իմ ճանապարհը չի, ձերն ա նաև։ Դեպրոցը վատն ա, ձերն ա նաև։ Արտակին ճակատում պրոբլեմ կա, նաև ձեր համար այդ պրոբլեմը։ Բա դուք ինչ եք արել, որ այնտեղ լավ լինի։ Ամեն անգամ թռնում եք եթում, չգիտեմ, ձեր աղբյուրներին ներկայացնում եք, որ այս իշխանությունը ձեր հետ չունի։ Ձեր հետևից եթում ենք, հազիվ կարում ենք շտկենք։ Բացատրեք մարդկաս, մարդիկ ապշած մնում են, ասում են, բա որ այդքան բան կա, բա ո՞ր չգիտենք։ Չգիտեմ, որովհետև չի կարելի խոսալ։ Ամեն բանի մասին չէ, որ պետք է խոսես բարձրաձայն։ Իսկ ստեղ եկել եք կանգնել, մենակ խոսում ենք, լավ ինչի մասն ենք խոսում։ Այս մի շափած տեն նստած ենք, այս կողմից հելնում են, ասում են, այս արվել, այս արվել, այս թերյա մնացել կամ այս մեկը մնում է անավարտ։ Այս կողմից հելնում են, ասում են, սուտ եք ասում, բայց հիմնավորումներ ո՞րն են։ Լավ ինչ ենք ուզում, ժողովուրդ։ Այդ մեր քաղաքացիներին դարձել ենք հոգեկան։ Ով հեռախոսը բացում ազգային ժողովնիստան, այ մի հեռախոսը շպրտում արդեն։ Դու ասում ես, այսա ուրը լիք ծեծ են իրար։ Ինչ ենք ուզում վերջը։ Եկեք հավաքվենք, ընդհանուր նստենք, այո, լավ առաջարկեք համ։ Մի հատ եկեք հավաքվենք, նստենք, հասկանանք, ուր ենք եթում։ Բոլորիս համար էլ պետք է։ Երբ որ գնում ենք գլուխներս դնում ենք բարձին, իրականում այդ մեր ես ունեցած վիճակը այնքան է տանջում, ինչև որ տանջատվում է։ Ոչ մեկս էլ լավորի չենք այսօր, ոչ մեկս էլ լավ չենք զգում, բայց ինչի լավ չենք զգում, որտեղ ունենք, այո, արտաքին թշնամին ուտում ա մեզ, ու ուտում ա ներսից։ Այդ որ ամեն օր մարդ են գտնում, ու մենք ասում ենք, որ դավաճանությունն արել, այդ ուրախությամբ մենք այդ փաստին լսում։ Լավ ենք զգում ամեն անգամ լսելուց, որ ինչ-որ մեկը դավաճանա։ Ոչ իհարկե, ո՞ւմն ա դավաճանել, բոլորիս ա դավաճանել։ Չի կարելի, ամոթ ա ուղղակի, իրոք անհարմար ա, երբ որ եթե քաղաքացիներդ էլ հանդիպում ենք, այդ մարդիկ մեր հետ խոսում են, չեն ասում, այս ոլորտը ոնց ա, այն ոլորտը ոնց ա, այս մարդը խփեց, այն մարդը փախավ, այն մարդը սենց, մի հատ էլ լավ կլինի, որ բան անենք, տարեկան Հայաստանի առաջնություն հայտարարենք, ազգային ժողով մի հատ մրցում անենք, դրանք ո՞վ ա ուժեղ, դարձել ենք մարդի դաշտ։ Ես ուղղակի խնդրում եմ ու կոչեմ անում, եւ նաեւ պատրաստ եմ իմ գործընկերներին էլ, կառավարությունն էլ եւ ազգային ժողովի մեր գործընկերներին էլ, բազմից ասել են, որ պատրաստ են ցանկացած քննարկման։ Եկեք նստենք, քննարկենք։ Այո, մտահոգի չա մեր երկրի ապագան, մտահոգի չա մեր երկրում այսօրվա իրավիճակը։ Եկեք նստենք, խոսենք։ Բա լավ մտքեր կան, լավ գաղափարներ կան, այդ ո՞վ կարա չընդունի այդ լավափարը։ Եվ վերջը մեր սերունդներին ինչ ենք թողում, մեր երեխեքին նդնում ենք ինչ ենք ասում։ Հելնում ենք ստեղից լավ ճառեր ենք կարդում, գրված լավ արտասանություններ ստեղից վարս կարդում ենք, բայց վերջում պետք է գրել, որ այս ամբողջը կամ կատակ էր կամ սուտ էր, որտեղ ոչ մի բանը իրականության հետ կապ չունի։ Գալիս եք ստեղ խոսում եք, հարստացել են, ես են արել, են արել։ Այո, մեր ամբողջ նպատակն է նա, որ մեր ժողովուրդը պետք է հարստանա, մեր ժողովուրդը պիտի լավ ապրի, դրա համար պետք է պայման ստեղծել, որ հիպոտեկով տուն են առնում, այդ արդեն լավ է, հլ եկեք 10 տարի, 20 տարի հետ է թանկ, ինչ-որ մեկը կարար մտածել կյանքում, որ կարա տուն սարքի կամ տուն ունենա, կամ եկել եք ստեղ խոսում եք, ասում եք, մի է ասեք, որ աշխատատեղ է բացվել, այն սևով աշխատողներն են սպիտակ դաշտ եկել, է աշկս լուս, բայց սևով աշխատողներին դուք եք ստեղծել, դուք եք մարդկան ստեղծել, որ սևով աշխատեք, որովհետև պիտի բերեք իմ տան այսինչ անկյունում փողը դնեք եթակ, ոչ թե պիտի պետության բյուջետակ, պետության բյուջեի մեզ քան փողը ավելացել, որտեղից ավելացել, ոչ մեկ չի բերել մեզ դեմեր տվել, այդ գողոննա հետ գալի նստում ընդեղ, եվ հետ եղել ա մեր պետության պոտենցիալը։ Մի հատ է գալիս եք ստեղից խոսում եք, սև դաշտից մարդիկ եկել են սպիտակ դաշտ, բայց ինչի ա եղել այդ սև դաշտը, ո՞վ ա ստեղծել այդ սև դաշտը, ո՞վ ա դրան հովանավորել։ Իսկ այսօր էլ գալիս են խոսում, գոնե դուք ձեզ հաշիվ տալիս եք, ինչի՞ մարեք դրա մասին խոսում,
İnչ որ մեկը ձեզ էս դալիճից դուք չի արցնելը, բայց ծեւի մասին որ խոսում եք ժողովուրդ։ Ախր դուք եք զարանգությունը թողել, ձեզ են մարդիկ փոխարինել։ Պարոն Ասատրյան, ավարտեք։ Ես ուղղակի խնդրում եմ ու հորդորում եմ ժողովուրդ ջան, եկեք հանգիստ խաղաղ մեր երկրի մասին է, մեր երկրի ճակատագիրն է, մեր երկրի բյուջեն է քննարկվում, կամ առասարա ցանկացած հարց։ Եկեք նստենք, հանգիստ խոսենք։ Պեչի ամբիոնից խոսել, որ ինչ-որ մեկը տենա, կամ եթե նստենք տեղում, հեռախոսը բացենք, տենանք, թե ով ինչ գրեց մեր ասածից։ Եկեք խոսենք։ Ավարտենք։ Ընդմիջում 30 ժամ։